Համար այսօր մեզ համար շատ կարևոր ներառականությունից, բայց մենք չունենք հնարավորություններ։ Մեր համայնքում դառնա արժեք, հարկեցինք այս գործողությունները սեկցիից երիտասարդական քաղաքականությունն իրականացնողներից հայտնում իրենց կառույցներում տարածելու ներառ Ուրախ հասարակություն, ով ինչպիսի ապահովել։ Շնորհակալություն, կարող նախաձեռնել ներառականությունը հասցնել ուսանողներին, դրա համար սիրով պարոն Սերոբյան։ Մեզ համար շատ կարևոր է նայել։ Better if you start from here. Okay. So we can Ցանկությունը ներսից է, եկուց անում իհարկե։ Mehr als nur das Sehen. По-немецки это видение. Это больше, чем только видеть. Սա առաջադրվել է հենց տեսողության խնդիր ունեցող, այս արտահայտություն տեսողության խնդիր ունեցող անձի կողմից։ Инклюзия это не то, что Ինկլյուզիա ներառականությունը միայն այն չէ, ինչ մենք կարդում ենք պրեսայում եւ գրականությունում։ Ներառականությունը այն է, երբ մարդիկ կարող են լինել հասարակության լիարժեք անդամ, գնալ աշխատանքի, գնալ սովորելու եւ ունենալ իրենց ներդրումը հասարակական կյանքում։ Տարբերությունը թուլություն չէ։ Բնականաբար բոլոր մարդիկ տարբեր են։ Լինի մաշկի գույնով, լինի տեսակով, բնավորությամբ, բոլորս տարբեր ենք։ Հետևաբար մեկս մյուսիս նման չենք։ Հիմա փակցնելու եմ «Ամեն ձայն կարևոր է» երգչախմբում սալիկը եւ իհարկե կարևորում եմ յուրաքանչյուր մարդու դերը հասարակության մեջ, երգչախումբը դա հասարակության հետ է ասոցիացվում եւ յուրաքանչյուր ոք անկախ նրա ֆիզիկական անկարողությունից անպայման իր կարևոր դերն ունի հասարակության զարգացման մեջ եւ երգչախմբի անդամները մենք բոլորս ենք։ Ցույց տալու հասարակությանը, թե ինչ է ընդհանրապես նշանակում ներառում, որ դա բազմազանություն է, դա մասնակցայնություն է, դա հումոր է, դա մշակույթ է, եւ այստեղ մեր բոլոր ուղերձները դրա վառ ապացույցն են, եւ այստեղ դուք կտեսնեք նաեւ գյումրեցու բարբառով շատ հետաքրքիր ուղերձներ, որ բոլորս տարբեր ենք, բայց հավասար, որ ներառականությունը դա մեր քաղաքի մշակույթ կուլտուրան է, ոչ թե մոդան։ Երբ որ մտածում ենք, թե ինչ իրազեկման ակցիա անել, մտածում ենք, որ ՊԱԴ-ը թերևս լավագույնը կլինի, որովհետև մարդիկ, եթե քաղաքի բանուկ հատվածում լինի, մարդիկ կանցնեն, կդառնան, կհասկանան, կկարդան արտահայտությունները, կփորձեն մտածել դրա վերաբերյալ եւ կարող է իրենց հետ տուն ինչ-որ բան տանեն։ Եւ երբ որ արդեն գործողություններն էինք իրականացնում, թե քաղաքի որ հատվածում անել, հասկացանք, որ ու մտածում ենք, որ որևէ խոչընդոտ չի լինի այդ ամենը իրագործելու համար, սակայն հասկացանք, որ ներառականությունը մեզանում դեռևս մնացել է կոպիտ ասած թղթի վրա եւ այն ինչ որ գրված է թղթի վրա շատ դանդաղ քայլերով է իրագործվում եւ մեր նպատակն է, որպեսզի մենք ներառականությունը կարողանանք դարձնել արժեք։